Hye Tahdi հանձնախմբի հեռուստամարաթոնի նախորդող ամիսը Ալեքս Pilibos վարժարանը հայտարարել է Hye Tahdi ամիս։ Ուսուցողական ծրագիրն այս ամսին կկենտրոնանա Hye Tahdi աշխատանքների ծրագրերի վրա։ Սա որպես հայրենասիրության և մեր ազգային նպատակների հետ ամուր լինող սերունդ դաստիարակելու ակնկալիքով։ Անցնող ամսվա ընթացքում դպրոցի տնօրինությունը հանդիպում էր կազմակերպել կոնգրեսական Adam Schiff-ի հետ։ Միջոցառման ընթացքում ցուցադրվեց նաև Kay Mouradian-ի «Իմ մոր ձայնը» կինոնկարը։ I wanted to come back and visit with the students. I had a chance to see many of them when they were in Washington, D.C. recently, but I love coming to Pilibos. It's a fantastic school. And when I saw this film, I thought, this is something that we ought to share with young people in particular, so that the story continues to be told about what took place. And what better way to do it than exhibit it here and bring the filmmaker and the author herself here. And I think it really added a wonderful personal complexion to this important story. Hye Tahdi նկատմամբ ամերիկյան կոնգրեսի քաղաքական գործիչների դիրքորոշումը, հայկական հարցի հետագա հետապնդումը, այս մասին խոսեց կոնգրեսական Adam Schiff-ը։ Դահլիճում ներկա աշակերտներին հետաքրքրում էր ավելին, և նրանք կոնգրեսականին ուղղեցին իրենց հարցերը։ Հye Tahdi, Վարդան Իսմայելյան, Հորիզոն հեռուստաընկերություն։